Շարունակելով Արցախի թեման, պարոն վարչապետ, օրերս դուք հանդիպել էիք Արցախի ազգային ժողովի ազատ հայրենիք կուսակցության խմբակցության անդամներին և իրենք հանդիպումից հետո տված իրենց հարցազրույցներում նշել էին, որ դուք ասել եք, որ այս պահին ըստ էության մադրիդյան սկզբունքները և փաստաթուղթը բանակցային սեղանին չէ խնդրի կարգավորման։ Շատ կարևոր է, որպեսզի մենք այսօր ձեր կողմից հաստատում կամ հերքում ունենանք հասկանալու, թե եթե չկա այդ փաստաթուղթը, ապա ինչ կա, և սա կարևոր է նաև այն առումով, որ տարեսկզբին մարտի 12-ին անվտանգության խորհրդների Հայաստանի և Արցախի համատեղ նիստից հետո դուք շատ երկարաշունչ այսպես հատուկ անդրադարձ էիք կատարել մադրիդյան սկզբունքների, կանգ էիք առել այդ սկզբունքների վրա, հասկանալու նաև, թե Ադրբեջանը ինչ է հասկանում այդ սկզբունքների և տարերի վերաբերյալ, ես սա շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք ինչ դինամիկա կա այդ ուղղությամբ, և առասարակ, եթե փաստաթղթի նկատմամբ այլևս մենք հետաքրություն չունենք, կա արդյոք մտադրություն միջնորդների կողմից նոր փաստաթուղթ Երևան բերել, որովհետև մենք հասկանում ենք, որ 2007 թվականին առաջացած փաստաթուղթը այդ ժամանակ նաև ինչ-որ իմաստով բալանսավորում էր տարածաշրջանի և գլոբալ անվտանգության այն խնդիրները, որոնք այդ պահին առկա էին, և գուցե հիմա պետք է փոխել արմատապես, որակապես և նոր այսպես փաստաթուղթ Երևան բերել։ Հարցինք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ինձ թվում է մի փոքր թյուրըմբռնում կա, թյուրըմբռնում է եղել, որովհետև այդ օրը ես նոր բան չեմ ասել, քան ասել եմ հրապարակային 2019 թվականի մարտի 12-ին Ստեփանակերտում Արցախի և Հայաստանի անվտանգության խորհրդների համատեղ նիստում, որտեղ իմ ունեցած ելույթը հրապարակվել է։ Խոսքը ինչի մասին է։ Խոսքը նրա մասին է, այդ ելույթում ես ասել էի, որ մենք, քանի դեռ մադրիդյան սկզբունքների բոլոր պարամետրերը մեզ համար թափանցիկ չէ, մեզ համար դժվար է ասել, դա մենք ընդունում ենք որպես բանակցային գործընթացի հիմք, թե չենք ընդունում։ Եվ այս ամբյոնից էլ այդ թեմայով մի քանի անգամ խոսել եմ, ինչու՞ է հարցը։ Երբ որ մենք, այսինքն սկզբունքները մադրիդյան, դրանք ըստ էության ճանապարհն են, սկզբունքների ճանապարհն են հարցի լուծման, մենք ուզում ենք հասկանանք այդ ճանապարհը մեզ ինչ հնարավոր տեղեր կարող է հասցնել, որպեսզի մենք նախապես իմանանք, մենք այդ ճանապարհով գնում ենք, թե չէ։ Ես այդ օրինակով, այդ հանդիպման ժամանակ հենց այս օրինակն եմ բերել, ուզում եմ բացել, որպեսզի տարանթերցումներ չլինի, ես օրինակ ասում էի, որ նույն ճանապարհով Հայաստանի վրա է բերում այդ ճանապարհով, նույն ճանապարհով կարելի է գնալ Սևան, կարելի է գնալ Գավառ, կարելի է գնալ Դիլիջան, կարելի է գնալ Վարդենիս, կարելի է գնալ Իջևան։ Հիմա մենք ասում ենք, այս ճանապարհով կարելի է գնալ այս քաղաքները, բայց եթե պարզվի, որ մեր մտադրությունը ենթադրենք Արմավիր գնալն է, մենք այս ճանապարհով պետք չի, որ մտնենք և գնանք, որովհետև մենք այս ճանապարհի բոլոր կապաններով ոնց էլ պտտվենք, Արմավիր չենք հասնելու, մեզ պետք է գնալ Արմավիր։ Հետևաբար կարող է պարզվի հետևյալը, որ օրինակ մենք մի քանի բաներով, գործընկերներով, մեկը ուզում է գնա Վարդենիս, մեկը ուզում է գնա Գավառ, մեկը ուզում է գնա Մարտունի, այն մյուս ուզում է գնա Դիլիջան, այն մյուս ուզում է գնա Իջևան։ Եթե մենք այս 5 հոգով այդ ճանապարհն ունենք, շատ տրամաբանական նորմալ է, որ մենք Երևանից դուրս գանք և մտնենք Աբովյանով, մտնենք այդ ճանապարհ, և այդ ճանապարհով գնանք, այդ ճանապարհով խոսանք, եթե վերջում կորոշենք, որ բոլորս իրար հետ նույն տեղն ենք գնում, լավ, բայց առնվազն միջև Բանի խաչմերուկը, միջև Գավառի խաչմերուկը, մենք կարող ենք իրար հետ շարժվել։ Սրա մասին ասում ենք, եկեք պարզենք, այս մադրիդյան սկզբունքները որտեղ է տանում,
հասկանանք, որ այս իրավիճակն ու գնանք առաջ, երբ որ հասկանանք, որ այս իրավիճակն է, մենք միջև գավառի խաչմերուկ գալիս ենք այդտեղ։ Բայց երբ որ պարզվեց, որ մեզնից մեկը ուզում է գնա Գյումրի, մյուս ուզում է գնա Արմավիր, այն երրորդ ուզում է գնա Արտաշատ, այդ շատ մա պրոբլեմ կա այդ Բադրիջյան սկզբունքների հետ, ինչ որ մեկը ինչ որ մեկին խափում է, իսկ մենք չենք ուզում բանակցային գործընթացում և ընդհանրապես մեր հարաբերություններում որևէ մեկին խափենք, սրա մասին էլ է խոսքը։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Արձագանքի փոխարեն երկրորդ հարցս եմ ուզում տալ, պան վարչապետ, Լավրովը Երևանում հայտարարել էր հայ-թուրքական գործընթացի մասին, ասել էր, որ ժամանակին, երբ սկսվեց այդ գործընթացը, մենք զգուշացնում էինք մեր հայ գործընկերներին, որ զգուշ լինեն այսպես այն երկրներից կամ հովանավորներից այդ գործընթացի, որովհետև առանց Ղարաբաղի հետ առնչելու այս գործընթացը հնարավոր չի լինի առաջ մղել։ Հաշվի առնելով, որ Ռուսաստանի և Թուրքիայի միջև այսօր ձևորված է աննախադեպ, այսպես պատմականորեն գուցե նախադեպ ունեցող ռազմավարական այսպես գործընկերության տարեր, հնարավոր է արդյոք, որ ինչ-որ մի պահի առաջարկ արվի Երևանին և Թուրքիային և Անկարային, ուրեմն սկսելու այդպիսի գործընթաց, և արդյոք դուք ունեք այդպիսի առաջարկ արդեն ձեր սեղանին, կամ պատկերացնում եք այդպիսի գործընթացի մեկնարկ Ռուսաստանի միջնորդությամբ, որին ինչու՞ չէ, ինչ որ պահի կարող է նաև արևմտյան որոշ կենտրոններ հետաքրված լինեն։ Գիտեք, էլի այլաբանորեն պիտի պատասխանեմ, օրինակ, էլի Սևանի օրինակով պատասխանեմ, եթե ամիսը փետրվարն է, և ինչ-որ մեկը առաջարկի ասի, եկեք գնանք Սևանում լողանալու, այդ առաջարկը ճիշտն ասած այնքան էլ տրամաբանական չի լինի, որովհետև առաջին ռեակցիան կլինի հակառակ։ Եթե ամիսը հուլիսն է, ինչ-որ մեկ ասեք եք գնանք Սևան լողանալու, դրա մեջ կլինի տրամաբանություն։ Հիմա գիտեք ինչ, տարածաշրջանային իրավիճակը և մթնոլորտը ցույց է տալիս, որ այդտեղ փետրվարն է և պետք չի իրերը հավաքել գնալ լողանալու, որովհետև կարող է մրսենք թոքաբոր ստանանք Սևանից բխող բոլոր, ինչը մի անգամ արդեն տեղի է ունեցել, և շատ համաձայն եմ պարոն Լավրովի մտքի հետ, որ այնուամենայնիվ պետք է ճիշտ համատեքստում լինի, միշտ չի, որ պետք է Սևան լողանալ լավ բան է, բայց պետք չի հենց մենք ասում եք գնանք լողանանք, վեշերը պետք է նայել դրսում ինչ աստիճան է, հստայդ դեմ կողմնորոշվել, և ուրացույցին էլ նայել, շնորհակալ եմ։